Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրս ազգագրագետ, Օրբելի վերլուծական կենտրոնի փորձագետ Արտակ Խաչատրյանն է, ում սիրով ողջունում, շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Պարոն Խաչատրյան, ուզում եմ անդրադառնանք Ադրբեջանի ղեկավարի հերթական հոխորտանքին, սպառնալիքին, ինչպես ուզում եք որակեք։ Դրանք հնչեցին Արցախի հասցեին, բայց նաև մեր արտգործնախարարության տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ դրանք չեն շրջանցում նաև Հայաստանը։ Ինչ էր ասում Ալիևը, որ ունեն բոլոր հնարավորությունները ցանկացած պահի, ցանկացած գործողության դիմելու համար։ Ադրբեջանի նախագահը պնդում էր, որ Արցախի խորհրդարանը պետք է լուծարվի, նախագահը պետք է հանձնվի, պաշտոնյաները պետք է հրաժարական տան, հրաժեշտ տան իրենց պաշտոններին, այդ դեպքում միայն կարող է խոսք լինել համաներման մասին։ Երբ Հայաստանն ու Ադրբեջանը գնում են դեպի խաղաղության պայմանագրի կնքում, գոնե այս ընթացքում բանակցություններ են տեղի ունենում Վաշինգտոնում, Բրյուսելում, Մոսկվայում, Առաջիկայում, Քիշնևում, ինչպես որակել Ալիևի այս հայտարարությունները, այս կոշտ և սուր լկտի ռետորաբանությունը արդյոք նորություն է մեզ համար, համեցեք։ Այն մարդիկ, ովքեր հետևում են բանակցային գործընթացին, դեռևս մինչև 2018 թվականն են, և հատկապես 2020 թվականի պատերազմից հետո առանձնանում է Ալիևի գործունեության հետաքրքիր առանձնահատկություն։ Յուրաքանչյուր հանդիպումից առաջ Ալիևը կարծես թե մի նոր թեզ է, մի նոր, այսպես ասած, պահանջ է ձևակերպում նետում հրապարակ բանակցություններից առաջ, դա երևի թե այն հայտնի մոտեցումն է, որ որոշակի մաքսիմալիստական առաջին հայացքից բավական կոշտ պահանջ ձևակերպելով նա մաքսիմալիստական նշաձող է փորձում բարձրացնել բանակցությունից առաջ, այո, որպեսի դա հրապարակ նետելով և բանակցությունների օրակարգի վրա ազդելու համար որոշակիորեն զիջումներ կորզելու։ Միևնույն ժամանակ Ալիևի հրատարակությունը և տեքստերը, որը վերջին կոնկրետ տեքստը, դրանք պարզապես Ադրբեջանի շարունակական քաղաքականության վերբալ ձևակերպումներն էին։ Այսինքն այնինչ անում է Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի նկատմամբ, ուղղակի խոսքային մակարդակում արտահայտվել է Ալիևի տեքստում։ Իսկ ինչ է փորձում անել Ադրբեջանը, եթե նայում ենք և նրա վարած քաղաքականությունը և Ալիևի ձևակերպումները Ղարաբաղի նախագահի նախանձման և նաև ազգային ժողովի ծրման մասին, պարզ է, որ Ադրբեջանը նպատակ ունի վերացնել Լեռնային Ղարաբաղում պետական ինստիտուցիոնալ ցանկացած մարմին։ Դա բազմից ես նշել եմ, որ դեռևս խորհրդային շրջանից Ադրբեջանի քաղաքականություն միտված է եղել հենց դրան, քանի որ Լեռնային Ղարաբաղը հայկական այն առանձին երկրամասերից մեկն է եղել պատմականորեն, որտեղ թեկուզ կիսանկախ, թեկուզ քվազի քվազի առումով գոյություն են ունեցել պետական ինստիտուտները, դրա հիշողությունը, զգացողությունը եղել է, և խորհրդային Ադրբեջանի գտնվել տարիներին ևս այդ քաղաքականությունը միտված էր նաև դրան։ Քաղաքականություն չի փոխվել 91 թվականից հետո, քաղաքականություն չի փոխվել 2020 թվականից հետո, այսինքն Ալիևը հստակորեն նորից բարձրաձայնում է Ադրբեջանը 11-ով տարվող քաղաքականությունը։ Մյուս հատկանիշը, որը միգուցե ոչ այնքան լայն տարածում է ստանում և մեկնաբանվում, դա նրա համաներման մասին խոսքն է։ Տողատակերում հստակորեն կարդացվում, որ եթե համաներման միայն հանցագործներին և այն հանցագործներին, ովքեր ընտրում են իրենց մեղքը։ Տվյալ դեպքում Լեռնային Ղարաբաղի պետական իշխանության մարմինները և ներկայացուցիչներին տվյալ դեպքում Ադրբեջանը նույնականացնում է հանցագործների հետ, որոնց պետք է իրենք մեծահոգաբար ներում շնորեն, եթե կատարվեն այս բոլոր պահանջները։ Սա հերթ
spasim în aia că Kishinev banac sunt gitenk, e spasim în babacani mețen, cine babacani scepticore în vera bervum, et ca spasim amen depcum, Azerbaijana, Kishinev, ai tandi pumneric arach, noric porțume, apate, vorușaki, harușakan, tezernetul haikakan dașt, ușat la vimanale, ușat haikakan dașt, babakan izgaile, arme, vine vorușaki, vine pașmanul, se cari cu nimeni, pașmane, e adrebežani comis, nahagai comis, tezerevoci, mi-a inepet că necatul nu e ancor adrebežani hasrakucian hamar în dașt, netum, ali naiv haikakan nerkin de sarani, sparman hamar. Այսինքն că naiv ait kerp, porțul meu hascanal, tramadruciunere, lăruciună ca miguțe arzagancă, bolor cu ome, este cum naiv, mici azgaindere a catarnei. Bănacana bar, iar că arăci în herstin, ne man hai tararit în rea mitvață în erchile sran, nici pe sada pe gram în erchile sran, naiv pe sel hai că can hanruțian activ naiv hatvații tramadruciunerii șoșapmană. Ինչպեսի արձագանք կստանա եւ ինչպես այդ արձագանքը ինչպեսի հետագա մարմնավորում հնարավոր է ստանա նաեւ դիմադրության առումով թե ոչ դիմադրության միևնույն ժամանակ նաեւ միջազգային հանրության արձագանքը որոշակյուրեն շոշափելու հատկապես այս հանդիպումից առաջ ամեն դեպքում ինչպես դա այնքան էլ առաջնային չէ Ադրբեջանը մեր որովհետեւ հասկանում ենք որ իր գործողությունները ձեռնարկելուց Ադրբեջանը հակերտները մեջ չի քաշվում միջազգային հանրության արձագանքից, որովհետև տեսնում եմ, որ այդ արձագանքը չկա։ Այո, արձագանքի բացակայությունը բավարարվում են հայտարարություններով եւ ոչ կոնկրետ գործողություններով։ Այո, այսինքն նորից շարունակվում է մինչեւ 2020 թվականի միջազգային հանրության հավասարակշռելու քաղաքականությունը։ Քաղաքականությունը շարունակվում, իսկ Ադրբեջանը դրանից շարունակաբար օգտվում է, հասկանալով որ եթե նույնիսկ հասարակական արձագանքները լինեն Ադրբեջանի հասցեին, դրանք հողի վրա որևէ կերպ չեն առայժմ չեն ազդում Ադրբեջանի վրա։ Հայաստանը, հայկական կողմը ինչպես պետք է արձագանքի, որը պետք է լինի մեր անելիքը, միգուցե մարդու իրավունքների եվրոպական դատարանի ուշադրությունը, հա, այս ամենի վրա հրավիրելը։ Մենք կրկին եւ հայկական կողմից, այս դեպքում Հայաստանի, հա, արտգործնախարարության կողմից, նաեւ Արցախի իշխանությունների կողմից, ազգային ժողովի տարածած հաղորդագրության մեջ հստակ նշվում է, որ սա ուղերձ է միջազգային հանրությանը, որպեսզի հստակ գնահատական եւ դիրքորոշում հաղորդեն, բայց միջազգային հանրությունը անգամ Ադրբեջանի այն ռազմական նկարտումներին, հա, որը վերածվեց արդեն մեծ պատերազմի, որևէ գնահատական չտվեց, հիմա մենք ինչ ենք ակնկալում նրանցից։ Այդ ռուսական կողմի, հա, Ռուսաստանի արձագանքը այս պարագայում որը պետք է լինի։ Մեր արտգործնախարարության հայտարարության մեջ փաստացի նշվում է, որ հերթական ցեղասպանության եւ պատերազմի մասին է բարձրաձայնում Իլհամ Ալիևը։ Ձեր խոսքում նշեցիք միջազգային դատարանի մասին եւ երեք կարծեմ ես ձեր տաղավարում էր Երեշեք Իրակոսյանը նշեց, որ մի քանի հայցեր ներկայացված են դեմ Ադրբեջանի եւ արդեն կարծը պատրաստում է, թե արդեն ուղարկված է նաեւ նամակ միջազգային դատարանին Ադրբեջանի վերջին գործողությունների եւ մասնավորապես նաեւ Իլհամ Ալիևի հայտարարությունների վերաբերյալ, այսինքն միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչը զբաղվում է այդ հարցերով դատարանը տեղեկացնելու, իսկ դիվանագիտական առումով այս դեպքում հայկական կողմը գործելու լայն հնարավորություններ կարծես թե չունի, դա օբյեկտիվորեն դասավորված իրողություններն են այդպիսին։ Նորից կրկնենք, որ հաշարակական իրադրությունը այդ խաղաքարեր այդպես է դասավորել, հա։ Ադրբեջանը դեռևս ներկա միջազգային իրադրության պայմաններում կարևոր դերակատար է նաև Կովկասում, քանի որ արևմուտքը Ռուսաստանի
հետ ուղի արճակատման չգնալով, այդ ու հանդերս օգտագործում է բազմաթիվ գործիքները Ռուսաստանի վրա, որով է կեր պազդելու, իհարկե թուլացնելու առումով, և տարբեր տարածաշրջաններում փորձում է ստեղծել Ռուսաստանի համար ոչ բարենպաստ պայմաններ, այս դեպքում նաև Կովկասում նաև այդ դերակատարումը ունի Ադրբեջանը, նորից ունասա շենք լինի, եթե նաև հակաիրանական գործողություններում Ադրբեջանը եւս տեղ ունի, եւ այս առումով հայկական դիվանագիտությունը կարծես թե գործելու եւ այսպես ասած իրականում գետնի վրա որևէ լուրջ աջակցություն ստանալու հնարավորությունները դեռևս լայն առումով չունի, այդուհանդերձ կարծում եմ, որ ակտիվ աշխատանքը պետք է շարունակվի, այստեղ խնդիրը բարձրանում է մեկ այլ առումով, արտաքին պարտներների միջազգային հանրության հետ խոսելու առումով Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը կարծես թե միայնակ է, և այստեղ որոշակիորեն իհարկե ցանկալի կլիներ նաև Լեռնային Ղարաբաղի իշխանությունների ակտիվացումը այս հարցով, եթե փորձենք համեմատականներ անցկացնել, և հայկական հանրության փորձագիտական շրջանակներում բազմիցս դեռևս մինչև 2018 թվականը շարունակաբար զուգահեռներ են տարվել, չէ՞, տարբեր միջազգային կոնֆլիկտների հետ, ինչպես օրինակ Կոսովոն է և մնացած այլ կոնֆլիկտները, սակայն այստեղ պետք է համեմատական անցկացնելուց նաև տվյալ սուբյեկտի վարկ հաշվի առնենք, օրինակ փորձենք համեմատականներ անցկացնել, համարժեք արդյոք Լեռնային Ղարաբաղի իշխանությունների վարկը եւ դիրքավորումը Կոսովոյի իշխանությունների հետ։ Ես կարծում եմ համարժեք չէ, որովհետեւ եթե նայենք 90-ականներից ձգվող ամբողջ պատմությունը, Կոսովոյի իշխանությունները դեռևս եւ որ չճանաչված պետություն էին, հա, այն քարքավիճակում, որում գտնվում էր Լեռնային Ղարաբաղը, ամենաակտիվ դերակատարությունում ուներ կոնֆլիկտներում եւ բանակցություններում եւ հասա դիրքորոշումներ արտահայտելուց ամենատարբեր հարցերով բավական ակտիվ էին, այդ առումով միջազգային հանրությունը Կոսովոյի խնդրին անդրադառնալուց պարտադիր հասկանում էր, որ պետք է հաշվի առնել նաեւ Կոսովոյի իշխանությունների դիրքորոշումը, առանց դրա չի կարող պարզապես շրջանցել հարցի քննարկումը, իսկ եթե մենք նայենք Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի ողջ պատմությունը սկսած 94 թվականին, եւ որ միջազգային 92-ից 94 թվականների, եւ որ միջազգայնացվեց նաեւ խնդիրը, հա, քննարկելու առումով, ԵՀԿ-ում իսկ խումբը ձևավորվեց, գոնե մի 98-99 թվականներից հետո մենք չենք տեսնում Լեռնային Ղարաբաղի իշխանությունների այն դիրքավորումը եւ վարելակերպը, որը ուներ Կոսովոն դեռևս 90-ականներին հակամարտության թեժ փուլից հետո, որ արդեն սկսվեց խնդրի արձարծումները։ Այս առումով կարծում եմ, որ ուժերի եւ շարունակաբար խոսում եմ ուժերի համախմբման, լարման եւ մնացած հարակցիալ հարցերի մասին, պետք է հասկանան նաեւ, որ դրանք պարզապես մնում են գեղեցիկ ցանկությունների, կենասների եւ այլ հարթությունում, եթե Լեռնային Ղարաբաղի իշխանությունները, որոնք ներկայացնում են Լեռնային Ղարաբաղի հայությունը, չեն փորձում պատասխանատվություն ստանձնել, պարզ է, որ դա նաև որոշակի հոգեբանական խնդիր է, որովհետև շուրջ 2 տասնամյակ զրկված են եղել այդ հնարավորությունից, և կարծես թե իրենց համար որոշակիորեն այնպես առավել հանգիստ են զգում, այնպես հարցերը հասցեագրել Հայաստանի Հանրապետությանը, ամեն դեպքում չնայած ներկայումս նաև հասկանալի է ծանր իրադրությունը Լեռնային Ղարաբաղում, և շատ հեշտ է այդ առումով որոշակիորեն թեկուզ մեկնաբանություններ անել, ամեն դեպքում կարծում եմ, որ ցանկացած ծանր իրադրության պայմաններում իշխանությունները պետք է կարողանան գնալ այդ համարձակությանը և փորձել պատասխանատվություն վերցնել իրենց վրա, կհաջողի չի հաջողի, դա երկրորդական հարց է, ամեն դեպքում ինքնորոշման իրավունքի իրացման հավակնելուց պետք է նաև հասկանալ դրա պատասխանատվության աստիճանը և նաև փորձել գնալ դրան։
Հակառակ դեպքում շարունակաբար բարձրաձայնել եւ զերծ մնալ որևէ ցանկություններից դա որովհետեւ չի տանի եւ հետագայում ավելի կսրի իրադրությունը հաշվի առնելով Ադրբեջանի նպատակները, որոնք շարունակաբար գետնի վրա իրականություն են դառնում կարծես թե։ Դե Ալիևը նաեւ հայտարարում է, որ Արցախը միշտ փորձում է փրկիչ գտնել, որպեսզի կարողանա այս դժվար ինկացությունից դուրս գալ, բայց սխալվում է, որովհետև այդ փրկիչը չկա, որևէ մեկը չի գալու եւ Արցախի եւ արցախցիների հետ Ադրբեջանի, հա, դեմ պատերազմի։ Կարծես դառը ճշմարտության մասին է խոսում Ալիևը, որովհետև այն իրողությունները, որոնք կան վերջին ժամանակահատվածում, միանշանակ դա են փաստում, եթե հաշվի առնենք նաև, որ Ադրբեջանի կողքին կանգնած է նաև Թուրքիան։ Ալիևը նաև ասում էր, որ Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը ավելի է հեշտացնում խաղաղության պայմանագրի կնքումը։ Այս օրերին նաև ադրբեջանական կողմից հայտարարություն հնչեց, որ Քիշնևում հնարավոր է ոչ միայն բանակցություն, այլ նաև կոնկրետ գործողություն խաղաղության պայմանագրի կնքում։ Բայց նաև Ալիևի հերթական սադրիչ հայտարարություններ Քիշնևում առաջընթացի սպասել թե չէ, մասամբ դուք այդ հարցին կարծես պատասխանեցինք, Մոսկովյան հանդիպումը արդյունք չտվեց։ Փաշինյանը նաև երեք նշում էր եւ արտգործնախարարին կարծես հանձնարարական տվեց, թե հասկանալ է պետք Ադրբեջանի եւ միջազգային, հա, դերակատարների մոտեցումները նաև Ադրբեջանի նախագահի հնչեցրած սպառնալիքների մասով։ Դա նշանակում է հրաժարում Բրյուսելյան պայմանավորվածություններից, թե ոչ։ Մենք Բրյուսելից ընդամենը կարծես երկու բան գիտենք, երբ Միշելը հայտարարեց, որ գերիների փոխանակում է տեղի ունենալու վերադարձ, եւ երկու երկրները կարծես ճանաչեցին միմյանց տարածքային ամբողջականությունը։ Արդյոք սրա մասին է խոսում Փաշինյանը, թե կան այլ պայմանավորվածություններ, որոնք բացահայտ չեն, հա, հանրության համար։ Ցանկացած բանակցություններ, եթե դրանք դեռևս չեն հանգուցալուծվել որոշակի պայմանավորվածությամբ, իրավական ձևակերպում ստացած կամ չեն ստորագրվել փաստաթղթով, պարզ է, որ լինելու են փակ հարցեր, հա, այսինքն ցանկացած բանակցություն միջազգային պրակտիկայից, եթե հիշենք, որևէ փաստաթուղթ միանգամից ամբողջովին միջև ստորագրվելը չի հրամցվել հանրության, այս առումով պետք է հասկանանք, որ բնականաբար լինելու են հարցեր, կան հարցեր, որոնք դեռևս հանրության համար հասանել չեն լինել, պարզապես հնչեցվում են ընդհանուր սկզբունքները բանակցությունների, հա, ինչի մասն են, ինչի մասն են բանակցել, ինչի վրա են հենված, որ հիմնասյուների վրա են հենված այդ բանակցությունները։ Հստակեցումներ նաև չկան դրանց շուրջ, այդ մասին եւս Փաշինյանն ասաց, այդ կեր բացառելով, հա, Քիշնևում խաղաղության պայմանագրի ստորագրում, որովհետեւ իրենք սպասում են նաև Ադրբեջանի պատասխաններին այն առաջարկների վերաբերյալ, որ մենք փոխանցել ենք։ Այո, տեսեք, այստեղ պետք է շփոթության տրվել եւ կարծել, թե այդ հայտարարությունները, որոնք հնչում են նաեւ Ադրբեջանի կողմից կամ Շալ Միշելի կողմից, դրանք արդեն վերջնական տեսք ստացած, ստորագրված եւ արդեն գործողության իրավական ուժ ունեցող փաստաթղթեր են, ապա Բրյուսելում էլ, եւ որ Շալ Միշելը հայտարարեց, թե ինչպիսի սկզբունքներ շուրջ են համաձայնության հասել, դա, այսպես ասած, դեռևս բանավոր համաձայնության մասին է խոսքը, այսինքն պայմանավորվել են, պարտավորվել են, սակայն դեռևս դրանց ստորագրման եւ հետագա գործառնության վերաբերյալ որևէ հստակություն չկա։ Ինչ վերաբերում է Քիշնևի հանդիպմանը, ես հակված չեմ կարծելու, որ Քիշնևը որևէ շոշափելի առաջընթաց կլինի առավել եւս խաղաղության պայմանագիրը կընկնվի, որովհետեւ չնայած ընդհանուր սկզբունքների վերաբերյալ կարծես թե փոխընդառմանը բազմաթիվ ստորջրյախութեր կան, որոնք դեռ հաղթահարված չեն։ Դե մի կողմից Հայաստանը հայտարարում է, որ ճանաչում է Ադրբեջանի 66000 քառակուսի կիլոմետր տարածքը, մյուս կողմից նշում է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը պետք է միջազգային ֆորմատով քննարկումների
Ararka Dharna, Stepanakert, Baku, Zevachapo, Sdepkum, Khantira, Aravel, Bartanume, Ev, Noranor, Banak, Tsunek, Noranor, Hartaknere, Arachasm, Oretevi, Ierkwazar, Santvakani, Patrasmiceto, Sharnakabar, Namijazgain, Aranzindera, Katarner, Ujain, Ketroni, Sheshterne, Volerna, Arabagi. Խնդիրը վերածված չէ, չնայած Ալիևի հրատարակությունը, որ Լեռնային Ղարաբաղը գոյություն չունի, խնդիրը արդեն լուծված է, բայց նաև Արցախի նախագահականից նշում էին հատկապես վերջին հայտարարությունից հետո, որ ամեն դեպքում Ալիևը ճանաչում է Արցախը որպես վարչական միավորում. Nu, Ադրբեջանը խոսքային մակարդակով անշարունակաբար փորձում է հերքել անհերքել նաև որ Լեռնային Ղարաբաղ գոյություն ունի, բնակչության մեծամասնությունը հայեր են և խնդիրը չի կարող պարզապես շրջանցել. Եվ այստեղ միջազգային հանրության արձագանքը իհարկե բացառությամբ Ռուսաստանի խոսում այն մասին, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը շարունակաբար դեռևս մնալու է բանակցությունների օրակարգում. Այստեղ գլխավոր հարցերից մեկը այն է, թե առաջիկա իմ, եթե խաղաղության պայմանագրի ստորագրվի գոնե այս տարվա ընթացքում Լեռնային Ղարաբաղի խնդիրը այդ խաղաղության հաստատում ներառված կլինի, թե արդեն դա առանձնացված և այլ ձևաչափի հարց է դառնալու, ցանկացած երկու պարագայում էլ դա դեռևս առանձին բանակցությունների և լայն ջանքերի ասպարեզ է բացելու, ինչպես Հայաստանի, այնպես էլ միջազգային հանրության Ադրբեջանի համար. Եվ այստեղ մի օրինաչափություն է նկատվում Լեռնային Ղարաբաղի խնդրի վերաբերյալ. Չնայած տարբեր հարցերում եւ Լեռնային եւ Ռուսաստանի եւ նաեւ արմենիան դերակատարների դիրքորոշումների մոտեցումները նաեւ խիստ հակառակ բևեռացված դրամաբանությունն են, այդուհանդերձ եթե նայում ենք հռետորաբանությանը եւ նաեւ քաղաքականության դրամաբանությանը, տպավորությունը, որ եւ արևմտյան դրակատարների եւ Ռուսաստանի անկալումների մոտեցումները գոնե Լեռնային Ղարաբաղի խնդրի առկայության հարցում համընկնում են, այսինքն եւ արևմուտքից շարունակաբար հնչող հայտարարությունները, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը վերածված է գոյությունն եւ նաեւ Ռուսաստանի այն ցանկությունները, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը պետք է թողնել սերումներին լուծելու եւ այլ, խոսում են այն մասին, որ եւ Ռուսաստանում եւ արևմուտքում այդ ընկալումը կա Լեռնային Ղարաբաղ խնդրի առկայությունը լինելության մասին ընկալումը կա, եւ բայց այդուհանդերձ կա այս կարծես թե մոտեցումների այս մերձեցումը, որ եւ արևմուտքի Ռուսաստանի կարծես թե դրական որոշակի սպասումներ է տալիս, այդուհանդերձ պետք է հասկանալ, որ կողմերը տարբեր կերպ են նայում այդ խնդրին եւ տարբեր կերպ են մոտենում հարցին. Այս դեպքում Ռուսաստանը առավել մոտ լինելով խնդրին, հա, եւ պատմականորեն եւ գետնի վրա առավել մոտ լինելով խնդրին, կարծես թե ավելի մեծ գործիքը կազմ է ունենալու, այլուհանդերձ չպետք է ոգևորվել այդ հանգամանքից, քանի որ եւ մյուս խոշոր դրակատարները եւ Ռուսաստանը խնդրի մոտ են իրենց տարածաշրջանային եւ աշխարհական շահերից, որին կարող են նաեւ զոհգնալ ինչպես հայկական շահերը, այնպես էլ նաեւ ադրբեջանական։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստատիտողներ, զրուցում էի ազգագրագետ Օրբելի վերլուծական կենտրոնի փորձագետ Արտակ Խաչատրյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։